Բառն եմ ընտրել ամեն ինչից առաջ։ Բառն իմ բեռն է և իմ կիրքը խոսում։ Ես բառեր եմ դաջում ճերմակ թղթի վրա և բառերով ձեր սրտերը խոցում։ Ես սիրում եմ ձեր սրտերը անմեռ, որ լսում են հոգուս կանչը անբառ, որ կարող են իմ բառերը հարգել, բայց և լսել, ինչ կմնա չասված։ Բառն իմ զենքն է և տաճարը երգիս։ Բառն իմ հույսն է և աղոթքը անճար։ Ես զորությամբ ու կամությամբ բառի հավակնորդ եմ հաճախ կամ էլ հանճար։ Բայց երբ դուրս եմ գալիս նայում ծառին, զարմանում եմ լռության մեջ անբառ։ Այնպես կուզեի նման լինել ծառին, խորհրդապահ, իմաստուն ու անշարժ։ Ինչ որ մեկի երազն եմ ես, ինչ որ մեկի մաքուր գինին։ Հոգու անմար առեղծված եմ, թթվածինն եմ ինչ որ մեկի։ Ինչ որ մեկի թաքուն սերն եմ, սրտի խոսքը ինչ որ մեկի, մեկի համար հանելուկ եմ, մյուսի համար երգ եմ թերի։ Ինչ որ մեկի տխրությունն եմ, ինչ որ մեկի փիլիսոփան։ Ես պարզապես բանաստեղծ եմ, մեկ-մեկ լրիվ, մեկ-մեկ կիսատ։ Ես սիրում եմ երկիրն իմ բարդ, իմ բարդ երկրի պոետներին, Սարուխանի գրերը հարթ ու թախիծը Զոլոյանի։ Ուր էլ գնամ, մենակ եմ ես, տափաստանի գայլի նման, բայց երբեմն սավառնում եմ ազատ սրտում ընկերության։ Կյանքն իմ ասես պարտք եմ վերցրել, պարտատուն եմ գեղեցիկի։ Ով մի սիրուն բան է ստեղծել, սրտիս խորքում իր տեղն ունի։ Ինչ որ մեկի երազն եմ ես, ինչ որ մեկի մաքուր գինին։ Ոչ մի դեպքում ինձ չմերժես, ինձ չմերժես, ինչ էլ լինի։ Գրքերի մեջ, մութ սենյակում թե դրսում, մերթ ներդաշնակ, մերթ շփոթված, մերթ շվար, ուր էլ լինեմ, իմ աչքերում, իմ հոգում պատերազմ է, չվերջացող պատերազմ։ Ես այդպես էլ բան չգտա թվերում, բայց ծնվեցի, երբ սով էր, ցուրտ ու խավար, և իմ թիվը ուներ լոկ մեկ անվանում՝ պատերազմ էր, չվերջացող պատերազմ։ Օրորոցս փամփուշտներով էր լցվում, կոշտ ձեռքերով գլուխս շատ են շոյել։ Բայց տղերքն այնտեղ իմ կյանքն էին փրկում, իրենց կյանքը իրենք վաղուց էին զոհել։ Կրոնական կամ անկրոն օրերում թափառել եմ ու մոլորվել եմ երկար։ Ոչ մերժում եմ, ոչ էլ նույնիսկ հաստատում, պատերազմ է, չվերջացող պատերազմ։ Մինչ այդ սերը պարիսպներ էր խորտակում, մերթ հուսադրում, մերթ ցավեցնում, մերթ չկար։ Կյանքն ատում եմ, կյանքը սիրում ու երգում, և այստեղ էլ նույն անունն է՝ պատերազմ։ Դավերի մեջ, ընկերների թե այլուր, մեկ վիրավոր, մեկ անվնաս, մեկ պարտված, կամքի ուժով կրկին ոտքի ես կանգնում, պատերազմ է, չվերջացող պատերազմ։ Գիտեմ, վաղն էլ ինչպես երեկ ու այսօր, ինչ էլ լինի այս աշխարհի հետ հարբած, լավ կլինի չմոռանանք, միշտ հիշենք, պատերազմ է, չվերջացող պատերազմ։ Պատերազմում այնքան պարզ է ամեն բան։ Կյանք է կամ մահ, հարազատ կամ թշնամի։ Եվ վախերդ քեզ տանում են քաջության, եթե գիտես ուր ես եկել և ինչի։ Պատերազմում այնքան բարդ է ամեն բան։ Կյանքի մի շող, որ հեռու է արևից, կա նվիրում, կա սեր, երկիր ու պատրանք, սիրած մարդիկ, որ կանչում են քեզ հեռվից։ Պատերազմում երևույթները փոխվում և դառնում են երկիմաստ կամ եռիմաստ։ Հաճախ կյանքը շարունակվում է թեկուզ, բայց չգիտես, ողջ ես արդյոք, թե մեռած։ Պատերազմում ընկերներ ես կորցնում, դառնում թիրախն հիշողության նետերի։ Եվ անընդհատ արթմնի թե երազում քեզ խոցում են ժպիտները քաջերի։ Պատերազմում կյանքն ու մահը խառնվում ու փոխում են քո ներկան ու ապագան։ Պատերազմում գծագրերը չեն գործում, եւ վախերդ քեզ տանում են քաջության։ Սնված հրե երգով, սրտում կանաչ ձորեր, մենք գնում ենք տղերք մարդանալու։ Մեր երազը միշտ վառ, ինքնաձիգը մեզ հետ, մենք գնում ենք հեքիաթ որոնելու։ Մեր երկիրը, տղերք, սիրո կարիք ունի։ Մենք գնում ենք ծաղիկ նկարելու, երկմտանքը մեզ խորթ, հեռու կասկածներից, մենք գնում ենք Չարենց որոնելու։ Նարեկացին մեզ խիղճ, Թումանյանը մեզ հող, մենք գնում ենք Շիրազ արարելու։ Մեր անցյալով հպարտ, մեր ներկայով հարուստ, մենք գնում ենք վաղվան տեր դառնալու։ Զինված անհաղթ ոգով, դառած հայոց արծիվ, մեր լեռներն ենք գնում հաստատվելու։ Ինքնաձիգը մեզ բարձ, Նժդեհը մեզ սիրտ, մենք մեր կամքն ենք գնում պարտադրելու։ Սնված հրե երգով, հոգում կանաչ ձորեր, որոտում ենք, որ էլ չենք քնելու, մեր հայրենիք սիրուն։ Մենք եկել ենք քո մեջ մեր սրաքիթ արծվին թագադրելու։ Մի օր ինձ կհիշես, ինձ ով է մոռանում։ Մի տեղ իմ կարոտը ու կարիքը կզգաս ու կտեսնես, որ անցյալը չի մահանում, չի վերջանում ու չի խմվում սուրճի նման։ Զարմանալի բան է, գետերն են ցամաքում։ Իմ եռանդը նույնպես կանհետանա, կանցնի ու կտեսնեմ, որ աշխարհը չի մեծանում, իսկ ինձ մնաց արդեն մի կիսատված տարի։ Մի օր ինձ կհիշես, ինձ ով է մոռանում։ Ես կատարյալ մարդու հանդերձանքն եմ փնտրել, ոչ թե մարմնի համար, այլ իմ ներսի, հոգու, որ հավատամ կյանքին, չդադարեմ ապրել։ Ես հասել եմ գուցե այդ կատարյալ մարդուն, բայց այդ գուցեն հոգիս պղտորում է անվերջ։ Եւ այդ գուցեն իր մեջ շարժումներ է պահում, որ մի ձեռքով պիտի այս աշխարհը փոխեր։ Բոլոր աստվածներն էլ ունեն մի թերություն, կատարյալ են նրանք ու նման չեն մարդկանց։ Սրանից է հոգիս։ Մարդիկ նույնն են մնում, քանզի աստվածները թույլ են ու միայնակ։ Մի օր ինձ կհիշես, ինձ ով է մոռանում, եւ որտեղ էլ լսում էլ այսպիսի խոսքեր, զարմանալի բան է, գետերն են ցամաքում, ջուրը իմ տարերքն է, ես ոնց պիտի ապրեմ։ Տկար է մարմինս, հոգուս չի դիմանում, ոչ ոք չի հասկանում հիմա բանաստեղծին։ Բոլորն էլ գիտուն են, խելքից չեն դժգոհում, խոսում են թե հոգուց ու թե գիտությունից։ Սակայն նրանց հոգին մնում է միշտ տեղում, ու մարմինը երբեք չի թուլանում դողից։ Տկար է մարմինս, հոգուս չի դիմանում։ Ոչ ոք հիմա չի հասկանում բանաստեղծին։ Ինչ հեշտ են խոսում, ինչ հեշտ են գրում, ու միշտ տգետը եւ չիմացողը։ Ինչից եմ կառչել, ինչու եմ մնում, արյունոտված են վաղուց ունկերս։ Ճանճի պես անվերջ տզում են շուրջս։ Ինչու չեք լռում, փոքրիկ հոգիներ։ Մի թռչնի կեր եք ու մի աղբի հյուր, բայց այնուհանդերձ անհաղթելի եք։ Երկնքում եմ ես, թե երկրի վրա, իմը թռիչքն է վիրավոր արծվի։ Դուք ինչ հնարքով ընդերքից եկաք եւ իմ երկինքը ապականեցիք։ Կասկածի տակ է իմ գոյությունն էլ, սակայն բացակաս լավ բան չի հուշում։ Իմ պատրանքը ձեզ բարձրացնում է վեր, ձեր կենդանին մեզ անդունդն է նետում։ Գնամ կրկին լռությունս գտնեմ։ Լավ է ոչինչ չասեմ ու վերանամ, ելնեմ երկինք, սառը քամի բերեմ ու մտրակեմ ձեր դեմքերին քրտնած։ Դուք ուզում եք, որ մենք ձեր բառերը ասենք, ձեր երգերը երգենք անմեղեդի։ Մեր գտածը թողած ձեր գանգերը գովենք եւ շատ հաճախ հաստատ քառակուսի։ Դուք ուզում եք, որ մենք հարդագողին թողնենք ու ձեր փոշին մաքրենք փողոցներից։ Մեր սրտերը բանտենք, մեր երազին դավենք, ինքնուրույնը զոհենք խավարներին։ Դուք ուզում եք, որ մենք ձեր գառները լինենք եւ դուք հովիվ լինեք մեր գլխներին։ որ մեզ հանգիստ քշեք, որ սարերում ննջեք, որ մեզ թե տեր լինեք ու թե դահիճ։ Ձեր որկորին անլուր, ախորժակին անգետ, գիլի ահը պահենք մեր սրտերում, որ մեզ գրող կոչեք, կոչեք արվեստագետ ու մեր խոսքը թաղեք ձեր իմացած արժեքներում։ Բայց մենք լույս ենք փնտրել, մենք իմաստ ենք գտել, գեղեցիկն ենք գտել հոգիներում։ Եվ չենք կարող արդեն էս լեն ճամփեն թողնել, տեղավորվել ձեր նեղ միջանցքներում։ Ավազի տակ է մեր աչքի հեռուն, ավազի տակ է մեր սիրտը թաղված։ Ավազի նման կարծես մանրանում ու նմանվում ենք բոլորս իրար։ Ժամանակներն այս մեզ ինչ են հուշում, գուշում են մահը մեր տառապանքի։ Ծերացած սիրտս հաշտվել է ուզում, լքել տաճարը հին աստվածների։ Ամեն ինչ պահ է, ամեն ինչ հպում, Կեսարյան հատում ծնունդ անարի։ Մարել է հույսը ագրավավանքում, ագրավաքարում, կորել իմաստը կյանքի ու կռվի։ Երգեր են երգվում առանց պայքարի, գրվում են բառեր անճիգ ու անջանք, ես զարմանում եմ գրողը տանի այս հեշտանքի մեջ, ինչպես է որ կանք։ Ավազի տակ է մեր աչքի հեռուն, հետույքն անձրևին կարկուտին գերի, ցավին սովորել, դոփում ենք տեղում, և մեզ մեր ճամփից ոչ ոք չի շեղի։